Հազար ու մի գիշեր Սինդբադ ծովագնացի հեքիաթը Ուղղահավատների տեր ու տնորեն Խալիֆ Հարուն ալ-Ռաշիդի օրոք Բաղդադ քաղաքում կար մի մարդ, որի անունը Սինդբադ Բեռնակիր էր։ Եվ նա աղքատ մարդ էր ու վարձով բեռներ էր կրում գլխին դրած։ Եվ այնպես պատահեց, որ մի օր էլ ծանր բեռ էր տանում նա, իսկ այդ օրը սաստիկ շոգ էր։ Եվ ուժասպար եղավ Սինդբադը ծանր բեռան տակ ու քրտնեց, և տոթն ուժեղացավ նրա շուրջը։ Եվ անցնում էր Սինդբադը մի վաճառականի տան դարպասի մոտով, որի առջև ավլաց էր ու ջրջնած, և օդն այդտեղ զով էր, ու դարպասի կողքին մի լայն նստարան էր դրված։ Եվ բեռնակիրն իր բեռը դրեց այդ նստարանին, որ հանգստանա ու մաքուրոտ շնչի, ու դարպասից նրա վրա մեղմ քամի փչեց, ու արբեցնող մի բուրմունք, և բեռնակիրը հաճույքով վայելում էր այդ ամենը նստարանի ծայրին նստած ու լսում էր շենքի ներսից հասնող վինի հնչյուններ և հուզող ձայներ ու պարզ միտք ունեցող զանազան բանաստեղծությունների արտասանություն։ Եվ ունկնդրում էր Սինդբադը հավքերի երգը, որ ձայնակցում էին միմյանց և զանազան ձայներով ու տարբեր լեզուներով փառք տալիս ամենազոր Ալլահին։ Եվ այդ թրչունները տատրակներ էին, պարսկական սոխակներ, կեռնեխներ, սովորական սոխակներ, անտարային աղավնիներ ու երգեցիկ կաքավներ։ Եվ բեռնակիրը զարմացավ հոգու խորքում ու մեծ ցնծություն զգաց։ Եվ մոտեցավ նա դարպասին ու շենքի ներսում տեսավ մեծ այգի, և նկատեց, որ այնտեղ կան ծառաներ, ստրուկներ, սպասավորներ և ամեն բան, որ կգտնես միայն թագավորների ու սուլթանների մոտ։ Եվ նրա դեմքին փչեց հազար ու մի տեսակ և հրաշալի ուտելիքների ու հիանալի խմիչքների քաղցր բույրը։ Եվ նա հայացքն ուղղեց դեպի երկինք ու բացականչեց. «Փառք քեզ, ով Տեր, ով Արարիչ, ով Բարեկութ, դու անհաշիվ բարիքներ ես պարգևում, ում կամենաս. Ով Աստված, աղաչում եմ քեզ, թողություն տուր ինձ բոլոր մեղքերիս համար, և մեղա, հազար մեղա պակասություններիս համար. Տեր, ով կարող է հակարակել քո վճռի դեմ և հզորությանը քո, անքննելի ես դու և ազատ գործերիդ մեջ, և իրավազոր ես դու ամեն բանում, փառք քեզ. Դու հարստացնում ես ում կամենաս, և աղքատ ես դարձնում ում որ ուզենաս, դու բարձրացնում ես, ում կամենաս և ստորացնում, ում ցանկանաս։ Քեզանից զատ չկա Աստված։ Որքան բարձր է աստիճանը քո, և որքան մեծ է քո իշխանությունը, և որքան հրաշալի է քո կառավարումը։ Դու բարություն արեցիր քո ստրուկներից նրան, ում կամեցար, և այս տանտերն ապրում է լիակատար բարեկեցության մեջ, և նա բավականություն է ստանում քնքուշ հոտերով, անուշահամ ուտելիքներով ու ամեն տեսակի խմիչքներ ճաշակելով։ Դու քո ստեղծած արարածներին տվեցիր այն, ինչ կամեցար և ինչ նախորոք որոշեցիր նրանց համար։ Ոմանք բախտավոր են, ոմանք էլ ինչպես ես, հոգնած եմ սաստիկ, ուշասպար ու նվաստացած։ Եվ Սինդբադն արտասանեց. «Օ, որքան դժբախտներ չգիտեն հանգիստ, և չունեն դուրալի ստվերը ծառի. Սաստկացավ հոգնությունն իմ այսօր ահա, ձախորդ են գործերս ու բերս է ծանր. Իսկ մարդ կա անհոգ է, հոգս ու ցավ չունի, կյանքում բերիս չափ չի կրել մի օր. Եվ կյանքի բարիքից օգտվում է նա միշտ, փառքի մեջ, հրճվանքով ուտում է խմում. Ու մարդիկ բոլորն էլ մի կաթիլից են, մեկին հավասար եմ, նման են ինձ. Բայց էլի մեր միջև տարբերություն կա, տարբեր են որքան քացախն ու գինին, սակայն ես ասում եմ առանց տրտունջի, իմաստուն դատավոր ես և վճիրդ է ճիշտ»։ Իսկ երբ Սինդբադ բեռնակիրը վերջացրեց իր կառուցիկ ոտանավորը, ուզում էր շալակել իր բեռն ու գնալ, և հանկարծ դարպասից նրա դեմ դուրս եկավ մի ծառա, որը ջահել էր, գեղեցիկ ու սլացիկ հասակ ուներ, և նրա հագին շքեղ շորեր կային։ Եվ նա բռնեց բեռնակրի թևն ու ասաց նրան. «Իմ տերը քեզ կանչում է, ներս արի, զրուցիր նրա հետ»։
ու բեռնակիրն ուզում էր հրաժարվել ծառայի հետ ներս մտնելուց, բայց չկարողացավ անել այդ։ Եվ նա իր բեռը թողեց դռնապանի մոտ ու ծառայի հետ մտավ ներս և տեսավ հիասքանչ մի տուն, որի վրա սիրալիրության ու արժանավորության դրոշմը կար։ Իսկ ընդունարան դահլիճի դռնից ներս մնայելով, այնտեղ տեսավ ազնվատող մարդկանց ու երևելի ազատների։ Եվ կային դահլիճում ամեն տեսակ ծաղիկներ ու անուշահոտ բույսեր, և խորտիկներ, և մրգեր, և բազմաթիվ ու զանազան փառահեղ ուտելիքներ, և ընտիր խաղողներից քամված գինիներ։ Եվ այնտեղ կային գործիքներ երաժշտություն հնչեցնելու և ուրախանալու համար, և գեղատեսիլ ստրկուհիներ, նրանք բոլորն էլ կանգնած էին իրենց տեղերում, ըստ կարգի, իսկ դահլիճի կենտրոնում նստած էր տոհմիկ ու պատվարժան մի մարդ, որի այտերին արդեն դիպել էր ծերության ճերմակը։ Գեղեցիկ էր նա դեմքով ու կերպարանքով հիասքանչ, և վեհատես էր արժանապատիվ, վսեմ ու հարգարժան։ Եվ ապշեց Սինդբադ բեռնակիրն ու ինքն իրեն բացականչեց. «Ալլահը վկա, այս շինությունը դրախտի հովիտներից մեկն է, սա սուլթանի կամ արքայի պալատ է»։ Եվ ապա նա հանդես բերեց իր քաղաքավարությունն ու ներկաներին խաղաղություն մաղթեց, և նրանց ամենայն օրհնանք տվեց, և համբուրեց նրանց առջևի հողն ու կանգնեց, համեստորեն խոնարելով գլուխը։ Եվ տանտերը թույլ տվեց նրան նստել իր մոտ, ու բեռնակիրը նստեց, իսկ տանտերն սկսեց նրան սրտապնդել ասելով. «Բարով հազար բարի եկար»։ Հետո նա պատվիրեց փառավոր ուտելիքներ տալ նրան, համադամ ու հրաշալի կերակուրներ, և Սինդբադ բեռնակիրը մոտեցավ ու Ալլահի անունը տալով սկսեց ճաշակել։ Եվ կերավ նա մինչև որ կշտացավ ու լիացավ, իսկ հետո ասաց. «Ինչ վիճակի մեջ էլ որ մարդ լինի, էլի փառք Ալլահին»։ Եվ լվաց ձեռքերն ու շնորհակալ եղավ ներկաներին։ «Անուշ եղավ», ասաց նրան տանտերը, «թող օրնյալ լինի քո գալստյան օրը. Ինչ է քո անունը և ինչ արհեստով ես զբաղվում»։ «Ով տեր», պատասխանեց Սինդբադը, «իմ անունը Սինդբադ բեռնակիր է, ու ես ուրիշ մարդկանց բեռներ եմ կրում գլխիս վրա, ու դրանով փող վաստակում»։ Եվ տանտերը ժպտաց ու ասաց նրան. «Իմացիր, որ քո անունն էլ իմ անունից է, ով բեռնակիր. ես Սինդբադ ծովագնացն եմ. Բայց ես ուզում եմ, ով բեռնակիր, որ դու ինձ հնարավորություն տաս լսելու այն բանաստեղծությունը, որ ասում էիր դարպասի մոտ կանգնած»։ Եվ բեռնակիրը շփոթվեց ու բացականչեց. «Իսեր Ալլահի, մի պահանջիր այդ բանն ինձանից ու մի պատժիր ինձ. աշխատանքն ու հոգնածությունը և չնչին վաստակը մարդուն անքաղաքավարություն և հիմարություն են սովորեցնում»։ «Միամաչիր», պատասխանեց նրան տանտերը. «Դու իմ եղբայրը դարձար. դե արտասանիր, ուրեմն ինձ համար բանաստեղծությունը. դա ինձ շատ դուր եկավ, ես լսեցի, երբ դու արտասանում էիր դարպասի մոտ կանգնած»։ Ու բեռնակիրը տանտիրոջ համար արտասանեց այն բանաստեղծությունը, և այն տողերը դուր եկան նրան, և նա հիանում էր դրանք լսելիս։ «Ով բեռնակիր», ասաց նա, «իմացիր, որ իմ կյանքի պատմությունը զարմանալի է. ես ամեն ինչ կպատմեմ քեզ, կպատմեմ, թե ինչեր են անցել գլխովս ու ինչեր են պատահել ինձ, նախքան այս երջանկության հասնելը և այստեղ նստելը, որտեղ դու ինձ տեսնում ես. այս երջանկությանը ես հասել ու այստեղ բազմել եմ անտանելի հոգնածությունից, մեծագույն չարչարանքներից ու բազում սարսափներից հետո միայն. որքան հոգնություն ու չարչարանք եմ կրել ես անցած օրերում. ես 7 ճանապարհորդություն եմ կատարել, և ամեն մի ճանապարհորդությունը զարմանալի մի պատմություն է, որ մարդու խելքն ու միտքը շփոթության կհասցնի. այդ բոլորը պատահել է նախասահմանված բախտի թելադրանքով, իսկ այն, ինչ ճակատիտ գրված է, պիտի կատարվի, ոչ մի տեղ չես փախչի դրանից ու ոչ մի ուրիշ ապաստարան չես գտնի»։ Առաջին ճանապարհորդության պատմությունը։ «Լավ լսեք, ով դիարք, ով ազնիվ մարդիկ, որ իմ հայրը վաճառական էր.
Եվ նա հայտնի վաճառական էր ու հայտնի մարդ, եւ մեծ եկամուտ ուներ եւ անսպար հարստություն, ու մեռավ, երբ ես փոքրիկ տղա էի, թողնելով ինձ մեծ կարողություն եւ հողեր եւ գյուղեր. Իսկ երբ ես հասակ առա, ձեռքս դրեցի այդ բոլորի վրա եւ սկսեցի հիասքանչ ուտելիքներ ճաշակել ու հիասքանչ խմիչքներ խմել։ Ընկերություն էի անում ջահելների հետ եւ պճնվում էի, հագնվելով շքեղ հագուստներ, ու ման էի գալիս մտերիմներիս ու ընկերներիս հետ։ Եվ կարծում էի, թե այդ բոլորը կշարունակվի մինչև վերջ եւ միշտ օգուտ կբերի ինձ։ Ու այս վիճակում ես անցկացրի որոշ ժամանակ, իսկ հետո անհոգությունիցս սթափվեցի եւ խելքի եկա ու տեսա, որ փողերս գնացել են, իսկ դրությունս փոխվել է եւ չքվել է այն ամենը, ինչ ունեի։ Եվ ուշքի գալով ես վախեցա ու շփոթվեցի եւ սկսեցի միտք անել մի պատմության վրա, որ առաջ լսել էի հորիցս, ու այդ պատմությունը մեր Տեր ու Տիրակալ Դաուդի որդի Սուլեյմանի մասին էր, որն ասում էր. «Կա երեք բան, ուրիշ երեքից ավելի լավ. մահվան օրը ծննդյան օրից լավ է, կենդանի շունն ավելի լավ է, քան սատկած առյուծը, և գերեզմանն ավելի լավ է, քան աղքատությունը»։ Ու ես վեր կացա և հավաքեցի ունեցած չունեցածս, հավաքեցի հագուստներս ու ծախեցի, իսկ հետո ծախեցի հողերս ու այն ամենը, ինչի Տերը ձեռքերս էին, ու այդ բոլորը 3000 դիրհեմ փող արեց։ Եվ գլխումս մի միտք ծակեց ճանապարհորդվել ուրիշ երկրներ, և հիշեցի խոսքը բանաստեղծներից մեկի, որն ասել է. «Ըստ հնարավորին բարձունքին հասնել կլինի, բարձունք փնտրողը գիշերները ողջ քուն չունի, ծովը կսուզվի, ով որ մարգարիտ է փնտրում, դրա համար նա կայք իշխանություն է ստանում, բայց ով որ անխոնջ բարձունք է փնտրում միշտ ու միշտ, կյանքն է կործանում նա ձգտումներով իր անմիտ»։ Եվ այդ ժամ վճռեցի ես ու գնեցի ապրանքներ և շատ ուրիշ բաներ և ամենայն պատկանելիքներ ու որոշ առարկաներ, որ հարկավոր էին ճանապարհորդության համար, և հոգիս հոժար եղավ, որ ես ճանապարհորդեմ ծովով։ Ու ես նավ նստեցի և վաճառականների մի բազմության հետ նավելով գնացի ասա Բասրա քաղաքը։ Եվ մենք նավով գնացինք գիշեր ու ցերեկ, և անցանք կղզիների մոտով, մի ծովից ելանք մտանք մյուս ծովը, անցանք ցամաքից ցամաք, ու ամեն տեղ, ուր գնում էինք, առնում ու ծախում էինք և ապրանքներ փոխանակում։ Ու մենք նորից շարունակում էինք մեր ճանապարհը ծովով, ու մի օր էլ հասանք մի կղզու, որն ասես դրախտի մի պարտեզ լիներ։ Ու նավի Տերը մոտեցավ կղզուն և խարիսխ գցեց ու իջեցրեց կամրջակը, և բոլորը, ովքեր նավի մեջ էին, իջան կղզի։ Եվ նրանք բովեր շինեցին իրենց համար, ու դրանց մեջ քանիսը կերակուր էին պատրաստում, մյուսները լվացք էին անում, իսկ մնացածները ման էին գալիս, ու ես նրանց մեջ էի, ովքեր զբոսնում էին կղզում։ Եվ ճամփորդները հավաքվեցին ու սկսեցին ուտել, խմել, ուրախանալ և խաղեր խաղալ։ Ու այսպես մենք ժամանակ էինք անցկացնում, երբ հանկարծ նավատերը բարձրացավ տախտակամած ու ամբողջ ձայնով բղավեց. «Ով խաղաղ ճամփորդներ, փութացեք նավ բարձրանալ ու շտապեք վեր ելնել. թողեք ձեր ունեցվածքն ու փախեք, փրկեք ձեր հոգին, փախեք այդտեղից, քանի ողջ եք ու չեք կործանվել. Այն կղզին, որի վրա դուք գտնվում եք, կղզի չէ, դա մի մեծ ձուկ է, որ սուզվել է ծովը, ու ավազը եկել է կիտվել է նրա վրա, և նա դարձել է կղզու նման, և ծառերն աճում են այդտեղ վաղ ժամանակներից, և երբ դուք նրա վրա կրակ արեցիք, ձուկը տաքություն զգաց ու շարժվեց, և նա ձեզ հետ միասին հիմա ծովի հատակը գիչնի, և դուք բոլորդ կխեղդվեք, դե ուրեմն քանի դեռ չեք կործանվել, փնտրեցեք ձեր հոգու փրկությունը, և թողեք ձեր իրերն ու հեռացեք»։ Եվ ճամփորդները լսեցին նավապետի ասացն ու իրար անցան և փութացին նավ բարձրանալ, ու թողեցին իրենց իրերը և կաթսաները և կրակարանները, ու նրանցից մի քանիսը հասան նավ, իսկ մի քանիսը չհասան, և կղզին շարժվեց ու իջավ ծովի հատակը այն ամենի հետ միասին, ինչ կար վրան, և շարաչող ծովը փակվեց նրա վրա հենց այնտեղ,
ուր մինչև այդ ծփում էին ալիքները։ Իսկ ես նրանց մեջ էի, ովքեր մնացին կղզու վրա, ու ես ծովը սուզվեցի բոլոր նրանց հետ, ովքեր իջան ծովի հատակը։ Բայց մեծազոր Ալլահը պահպանեց ինձ ու փրկեց խեղդվելուց, և մի մեծ փայտե տաշտ ուղարկեց այն տաշտերից, որոնց մեջ ճամփորդները լվացք էին անում։ Ու ես կարչեցի տաշտից ու նստեցի դրա մեջ, որովհետև կյանքը քաղցր բան է, և ոտքերով առաջ էի մղվում, ինչպես թիերով։ Եվ ալիքները խաղացնում էին ինձ աջ ու ձախ գցելով, իսկ նավապետը արագածները պարզեց ու նրանց հետ, ովքեր նավ էին բարձրացել, գնաց առաջ, ուշադրություն չդարձնելով խեղդվողների վրա, ու ես նայում էի այդ նավին այնքան ժամանակ, մինչև որ նա աչքերիցս անհետացավ, ու այդ ժամանակ ես համոզվեցի, որ կործանվելու եմ։ Ու վրա հասավ գիշերը, և ես այդ վիճակում էի։ Ու այդպես անցկացրի մի ցերեկ ու մի գիշեր, և քամին ու ալիքներն ինձ օգնեցին, և տաշտը մոտեցավ մի բարձր կղզու, որտեղ ծովի վրա կախված ծառեր կային։ Ու ես բռնեցի բարձր ծառի մի ճյուղը և կախվեցի դրանից, հազիվ փրկվելով կորստից, ու այդ ճյուղից բռնելով մագլցեցի ու կղզի ելա։ Ու տեսա, որ ուռել եմ ոտքերս, ու ձկների կծոտելուց հետո սնունքների վրա հետքեր են մնացել, բայց ես ցավ չէի զգում, այնքան որ մեծ էր վիշտս և հոգնածությունս անչափ։ Ու ես մեռելի պես ընկած էի կղզու վրա, և ուշքս գնացել էր, և ընկել էի անզգայության մեջ, ու այդ վիճակում մնացի մինչև մյուս օրը։ Արևը բարձրացավ իմ գլխավերևը, ու ես արթնացա և տեսա, որ ոտքերը սաստիկ ուռել են, բայց չնայած գլխովս շատ բան էր անցել, առաջ գնացի մեկ սողալով, մեկ ծնկաչոք քարշ գալով, իսկ կղզու վրա շատ պտուղներ կային և քաղցրահամ առուներ, ու ես ուտում էի այդ պտուղները և խմում ջուրը։ Ու ես այդ դրության մեջ անցկացրի մի քանի օր և գիշեր, և իմ հոգին կենթանություն առավ, և շունչս տեղն ընկավ, և իմ շարժումները հաստատուն դարձան։ Եվ սկսեցի մտածել ու անցուդարձ անել կղզու ափով, նայելով այն բոլոր բարիքներին, որ ծառերի վրա ստեղծել է ամենազոր Ալլահը, ու այդ ծառերից մի ճյուղ կտրեցի և ինձ համար ցուպ շինեցի, որին հենվում էի, ու այդպես ապրեցի երկար ժամանակ։ Մի օր էլ գնում էի ծովափով, ու մեկ էլ հեռվից ինչ-որ արարած երևաց։ Ես կարծեցի, թե վայրի գազան է կամ ծովային կենդանիներից մեկը, և գնացի նրա կողմը, աչքս նրանից չկտրելով։ Ու հանկարծ պարզվեց, որ դա մի վիթխարի նժույգ է և կապված է կղզու եզերքին ծովափի մոտ։ Եվ ես մոտեցա նրան և նժույգը խրխնջաց ահագնաձայն, ու ես վախեցա և ուզում էի հետ դառնալ, բայց գետնի տակից հանկարծ դուրս եկավ մի մարդ ու գոռաց ինձ վրա, ու եկավ իմ հետևից և հարցրեց. «Ո՞վ ես դու, որտեղից ես եկել և ինչու ես ընկել այստեղ»։ «Ով տեր», պատասխանեցի նրան։ «Իմացիր, որ ես օտարական եմ, և գնում էի նավով, ու այդ նավի վրա բազմաթիվ ուղևորներ կային, և շատերի հետ ընկա ջուրն ու սկսեցի սուզվել, բայց Ալլահն ինձ փայտե տաշտ ուղարկեց, և ես նստեցի դրա մեջ, և այդ տաշտը լողում էր, ինձ էլ հետը տանելով, մինչև որ ալիքներն ինձ դուրս գցեցին այս կղզին»։ Ու լսելով խոսքերս, այդ մարդը բռնեց իմ ձեռքը և ասաց. «Եկ ինձ հետ»։ Ու ես գնացի նրա հետ, և ես ունա իջան գետնի տակի մառանը, ու նա տարավ ինձ մի ստոր գետնյա մեծ սենյակ, ու հետո նստեցրեց սենյակի մեջ տեղը և ուտելիքներ բերեց ինձ համար, իսկ ես քաղցած էի և սկսեցի ուտել ու այնքան կերա, մինչև որ կշտացա ու լիացա, և իմ հոգին հանգստացավ։ Եվ ապա այդ մարդն սկսեց հարցուփորձ անել իմ կյանքի հանգամանքների մասին ու հարցրեց, թե ինչ է պատահել ինձ, և ես նրան պատմեցի ինձ հետ պատահած ամեն ինչ սկզբից մինչև վերջ, ու նա զարմացավ իմ պատմության վրա։ Իսկ վերջացնելով պատմությունս, բացականչեցի. «Իսեր Ալլահի, ներող եղիր, տեր, ես քեզ պատմեցի իսկական վիճակիս ու այն մասին, թե ինչ է պատահել ինձ, և ուզում եմ, որ դու էլ պատմես ինձ, թե ով ես դու և ինչու ես նստած այս սենյակում, որ գետնի տակ է. Ինչու ես այն ձին կապել կղզու եզրին»։
Իմացիր, պատասխանեց մարդը, որ մենք շատ ենք եւ ծրված ենք այս կղզու 4 կողմը։ Մենք ալ Միհրջան թագավորի ձիապաններն ենք, ու մեր խնամքի տակ են նրա բոլոր ձիերը։ Ամեն ամիս նորալուսնի ժամանակ մենք զտարյուն զամբիկներ ենք բերում այստեղ, որոնք դեռ տոլաբի չեն եկել, ու կապում ենք կղզում, ինքներս էլ պահ ենք մտնում այս ստորգետնյա սենյակում, որ մեզ մարդ չտեսնի։ Ու այդ զամբիկների հոտի վրա գալիս են ծովային ձիերը և ցամաք են ելնում ու դեսուդեն նայում, բայց ոչ ոքի չեն տեսնում։ Ու այդ ժամանակ նրանք թռնում են զամբիկների վրա, իրենց պահանջը բավարարում ու իջնում նրանց վրայից, և ուզում են նրանց տանել իրենց հետ, բայց զամբիկները չեն կարողանում գնալ նժույգների հետ, որովհետև կապված են։ Եվ նժույգները խրխնջում են ու գլուխները խփում նրանց և քացի տալիս ու վրնջում են։ Ու մենք լսում ենք նրանց խրխնջոցը և իմանում, որ նրանք իջել են զամբիկների վրայից։ Եվ մենք դուրս ենք գալիս թաքստոցից ու գորգորում նրանց վրա, ու նրանք վախենում են մեզանից ու գնում մտնում են ծովը, իսկ զամբիկները հղիանում են նրանցից ու հովատակ կամ մատակ են ծնում, որոնցից ամեն մեկը մի ամբողջ պարկ փող արժե, և նրանց նմանը աշխարի երեսին չես գտնի։ Հիմա նժույգների դուրս գալու ժամանակն է, ու թե մեծազոր Ալլահը կամենա, քեզ հետս կտանեմ ալ Միհրջան թագավորի մոտ և ցույց կտամ մեր երկիրը։ Լավ իմացիր, որ եթե մեզ չհանդիպեիր այս կղզում, ուրիշ ոչ ոքի չէիր տեսնի և ձանձրույթից ու կարոտից կմեռնեիր, և ոչ ոք քո տեղը չէր իմանա։ Բայց ես այնպես կանեմ, որ դու պահպանես գոյությունդ ու վերադառնաս քո երկիրը։ Ու ես ձիապանին մաղթեցի ամենայն բարիք ու շնորհակալ եղա, որ ինձ հետ սիրալիր էր ու այդպես լավություն արեց։ Ու մենք այդպես խոսում էինք, երբ հանկարծ մի հովատակ դուրս եկավ ծովից ու վրնջաց բարձրագոչ, ու հետո թռավ զամբիկի վրա, իսկ նրա հետ իր գործը վերջացնելով, իջավ նրա վրայից և ուզում էր հետը տանել նրան, բայց չկարողացավ, և զամբիկն սկսեց քացի տալ ու բարձրաձայն խրխնջալ։ Եվ ձիապանը ձեռքն առավ մի սուր ու կաշվե մի վահան, և սենյակի դռնից դուրս գնաց, կանչելով իր ընկերներին ու ասելով. «Եկեք գնանք նժույգի մոտ»։ Եվ սրով մի քանի անգամ զարկեց վահանին։ Եվ գորգորալով եկավ նիզակներով զինված մարդկանց մի բազմություն, և նժույգը վախեցավ նրանցից, ու գնաց իր ճամփով և իսկական գոմեշի պես սուզվեց ծովն ու անհետացավ ջրի տակ։ Ու երբ ձիապանն այս բանը տեսավ, մի քիչ նստեց հանգստանալու, ու մեկ էլ եկան նրա ընկերները, որոնցից ամեն մեկը մի զամբիկ էր բերում։ Եվ նրանք ինձ տեսան ձիապանի մոտ ու սկսեցին հարց ու փորձ անել գործիս մասին, ու ես նրանց էլ նույն բանը պատմեցի, ինչ որ պատմել էի ձիապանին, ու այդ մարդիկ նստեցին ինձ շատ մոտ և դասավորեցին ուտելիքն ու սկսեցին վայելել, և ինձ էլ հրավիրեցին ուտելու, և ես կերա նրանց հետ, բայց նրանք վեր կացան և ինձ էլ հետները վերցնելով ձի նստեցին ու ինձ էլ նստեցրին մի ձիու մեջքին։ Ու մենք ճամփա անկանք ու գնացինք, մինչև որ հասանք ալ Միհրջան թագավորի քաղաքը։ Եվ ձիապանները ներս մտան պալատ ու թագավորին պատմեցին մի պատմություն, և թագավորը պահանջեց, որ ես գնամ իր մոտ, և ինձ տարան պալատ ու կանգնեցին թագավորի առջև։ Եվ ես խաղաղություն մաղթեցի նրան, ու նա էլ նույնը կամեցավ ինձ և ասաց. «Բարով հազար բարի եկար»։ Եվ ողջունեց ինձ հարգանքով։ Թագավորը հարցրեց, թե ինչ է եղել ինձ, ու ես սկզբից մինչև վերջ պատմեցի նրան, ինչ որ եկել էր գլխիս, և ինչ որ տեսել էի, և նա զարմացավ այն ամենի վրա, ինչ պատահել էր ինձ, և ասաց. «Զավակս, Ալլահը վկա, դու ավելի շատ բան ես ձեռք բերել, քան փրկությունն է, ու եթե քեզ երկար կյանք վիճակված չլիներ, այդ ձախորդություններից չէիր ասատվի. Բայց փառք Ալլահին, որ քեզ փրկել է»։ Եվ ապա նա շնոր արեց ու հարգանք մատուցեց ինձ և մոտեցրեց իրեն ու սկսեց խրախուսել խոսքերով ու սիրալիր վերաբերմունքով։ Նա ինձ ծովային նավահանգստի պետ դարձրեց ու պատվիրեց գրի առնել ափին մոտեցող բոլոր նավերի գալն ու գնալը։ Եվ ես միշտ թագավորի մոտ էի ու կատարում էի նրա գործերը, իսկ նա ամեն կերպ սիրալիր վերաբերմունք էր ցույց տալիս իմ նկատմամբ ու ամեն դեպքում լավություն էր անում ինձ։ Նա հրաշալի ու փառահեղ շորեր հագցրեց ինձ,
ու ես դարձա նրա օգնականը միջնորդության ու հպատակների հանգամանքների քննության գծով։ Երկար ժամանակ ես մնացի նրա մոտ, բայց ամեն անգամ, երբ անցնում էի ծովափով, թափառաշրջիկ վաճառականներին ու ծովայիններին հարցնում էի, թե որ կողմերում է Բաղդադ քաղաքը, հույս ունենալով, որ գուցե մեկնում եք նասի ինձ նրա տեղը, ու ես այդ մարդու հետ գնամ Բաղդադ, վերադառնամ իմ երկիրը։ Բայց ոչ ոք չգիտեր Բաղդադի տեղն ու չէր իմանում, թե ով է գնում այնտեղ։ Ու ես շփոթության մեջ ընկա ու նեղվում էի երկար ժամանակ օտար երկրում մնալու պատճառով։ Ու մի առժամանակ ես այդպես անցկացրի։ Մի օր էլ մտա Ալ Միհրջան թագավորի դիվանը ու հնդիկների մի բազմություն տեսա այնտեղ։ Եվ խաղաղություն մաղթեցի ես նրանց ու նրանք փոխադարձաբար նույնը կամեցան ինձ և ասացին. «Բարով ես եկել»։ Ու սկսեցին հարցուփորձ անել իմ երկրից, ես էլ հարցուփորձ արեցի նրանց երկրից։ Եվ նրանք ասացին, որ իրենց մեջ կան շաքիրիթներ, և նրանք ոչ ոքի չեն նեղացնում ու ոչ ոքի վրա չեն բռնանում։ Եվ իրենց մեջ կան մարդիկ, որոնց բրահմաններ են կոչում։ Ու այդ մարդիկ երբեք գինի չեն խմում, բայց ապրում են անվրդով և հաճույքների մեջ, զվարճանալով ու երաժշտություն լսելով։ Եվ նրանք ուխտեր, նժույգներ, անասուններ ունեն։ Ու նրանք պատմեցին, որ հնդիկ ժողովուրդը բաժանվում է 72 կարգի, և ես խիստ ապշեցի այդ բանի վրա։ Ու ես Ալ Միհրջանի թագավորության կղզիների մեջ տեսա մի կղզի, որը կոչվում էր Քասիլ, ու այնտեղից ամբողջ գիշեր թմբուկի ու դափի ձայն էր գալիս։ Եվ կղզիները լավ ճանաչող մարդիկ ու ճանապարհորդներն ինձ պատմեցին, որ այդ կղզու բնակիչները ծանրաբարո և ուղղամիտ մարդիկ են։ Ու այդ ծովում ես տեսա 200 կանգուն երկարություն ունեցող մի ձուկ։ Եվ տեսա մի ձուկ էլ, որի մռութը բվեճի երեսի նման էր։ Ու այդ ճանապարհորդության ժամանակ ես հրաշալիքներ ու զարմանալի բաներ տեսա, բայց այդ ամենի մասին, որ պատմեմ, պատմությունս շատ կերկարի։ Ու ես ման էի գալիս ու դիտում այդ կղզիները և այն ամենը, ինչ կար դրանց վրա։ Մի անգամ էլ կանգ առա ծովափին, ինչպես միշտ, ցուպը ձեռքիս, և հանկարծ ափին մոտեցավ մի մեծ նավ, որտեղ շատ վաճառականներ կային։ Ու երբ նավը մտավ քաղաքի նավահանգիստ ու մոտեցավ նավամատույցին, նավապետն արագածները հավաքեց և կանգ առավ ափի մոտ ու կամրջակներն իջեցրեց, և նավաստիներն սկսեցին ցամաք տեղափոխել այն բոլորը, ինչ կար նավի մեջ, և ապրանքները դուրս բերելիս հապաղեցին, իսկ ես կանգնել ու գրի էի առնում այդ բոլորը։ «Որևէ բան մնաց քո նավում»՝ հարցրի ես նավապետին, և նա պատասխանեց. «Այո, մնաց տերիմ, նավիս ամբարներում ապրանքներ կան, բայց այդ ապրանքների տերը խեղդվեց ծովում, կղզիներից մեկի մոտ, երբ մենք գնում էինք ծովով, և նրա ապրանքները մնացին մեզ մոտ. Ուզում ենք ապրանքների գինն իմանալ ու ծախել, որ դրանց վարձը հասցնենք խաղաղության օթևան Բաղդադ այդ մարդու հարազատներին»։ «Այդ ապրանքների տիրոջ անուն ի՞նչ է»՝ հարցրի նավապետին, և նա ասաց. «Նրա անունը Սինդբադ ծովագնաց է, ու նա խեղդվեց ծովում»։ Ու լսելով նավապետի խոսքերը, ինչպես հարկն է, ուշի ուշով նայեցի նրան և ճանաչեցի ու ճչացի, ինչքան ուժ ունեի, և ասացի. «Ով նավապետ, իմացիր, որ քո այդ ասած ապրանքների տերը ես եմ, ես Սինդբադ ծովագնացն եմ, այն բոլոր վաճառականների հետ միասին իջա կղզի, ու երբ ձուկը շարժվեց, որի վրա մենք գտնվում էինք, դու բարձրաձայն կանչեցիր մեզ, ու նավ բարձրացան նրանք, ովքեր կարողացան, իսկ մնացածները սուզվեցին. ես ջուրն ընկածների մեջ էի, բայց մեծազոր Ալլահը կյանքս պահպանեց ու խեղդվելուց փրկեց, ուղարկելով մի մեծ տաշտ, այն տաշտերից, որոնց մեջ ճանապարհորդները լվացք էին անում. ես նստեցի այդ տաշտի մեջ ու սկսեցի ոտքերով թիավարել, ու քամին և ալիքներն օգնում էին ինձ, մինչև որ հասա այս կղզին, ու ես ջրից դուրս եկա կղզի, և մեծազոր Ալլահն օգնության հասավ ինձ, և ես հանդիպեցի Ալ Միհրջան թագավորի ձիապաններին, և նրանք ինձ առան իրենց հետ ու բերեցին այս քաղաքը. նրանք տարան ինձ Ալ Միհրջանի պալատ, ու ես նրան պատմեցի գլխովս անցածը, և թագավորը լավություն արեց, ու ինձ այս քաղաքի նավահանգստի գրագիրը դարձրեց,
ու ես նրա մոտ ծառայելուց սկսեցի օգուտ քաղել, նա էլ ինձ հետ շատ բարի էր։ Իսկ այդ ապրանքները, որ դու պահել ես նավում, իմ ապրանքներն են ու իմ գույքը։ Ու նավապետը բացականչեց. «Չկա ավելի մեծ զորություն և ուժ, քան բարձյալ և ամենակարող Ալլահինն է. Մարդկանց մեջ ոչ խիղճ է մնացել, ոչ ազնվություն»։ «Ով նավապետ»,  հարցրին նրան։ «Ինչու ես այդպես ասում»։ «Դու հո լսեցիր, թե ոնց պատմեցի գլխովս անցած բաները»։ «Նրա համար, որ դու ականջովդ լսեցիր»,  պատասխանեց նավապետը։ «Թե ես ինչ ասացի»։ «Իսկ ես ասացի, որ ինձ մոտ կան ապրանքներ, որոնց տերը խեղդվել է, և դու առանց իրավունք ունենալու ուզում ես վերցնել դրանք, իսկ դա արգելված է. Մենք մեր աչքով տեսանք, երբ նա խեղդվում էր, ու նրա հետ շատ ճամփորդներ կային, որոնցից ոչ մեկը չփրկվեց. Ուրեմն, ինչպես ես պնդում, թե այս ապրանքների տերը դու ես»։ «Ով նավապետ, լսիր իմ պատմությունը մինչև վերջ ու լավ հասկացիր խոսքս. Այն ժամանակ ասացիս ճշմարտությունը պարզ կլինի քեզ համար, որովհետև իսկապես խաբելը երեսպաշտներին է հատուկ»,  ասացի ես, ու հետո նավապետին պատմեցի այն ամենը, ինչ գլխովս անցել էր այն օրվանից, երբ ես իր հետ դուրս եկա Բաղդադից, մինչև այն օրը, երբ հասանք այն կղզին, որի մոտ ջրասույզ եղանք, ու ես պատմեցի մի քանի դեպք, որ պատահել էր ինձ էլ, նրան էլ»։ Նավապետն ու վաճառականներն այդ որ լսեցին, հավատացին, որ ճիշտ եմ ասում, ու ճանաչեցին ինձ և շնորավորեցին փրկվելուս արթիվ և բոլորն ասացին. «Ալլահը վկա, մենք չէինք հավատում, թե դու խեղդվելուց փրկվել ես, բայց հիմա տեսանք ու հավատացինք, որ Ալլահը քեզ նոր կյանք է պարգևել»։ Եվ ապա նրանք իմ ապրանքներն ինձ տվեցին, և ես տեսա, որ անունս գրված է դրանց վրա ու եղածից ոչ մի բան չի պակասել, ու ես բաց արեցի ապրանքներից հակերն ու այնտեղից հանեցի շատ գեղեցիկ ու թանկագին բաներ, և նամաստիներն այդ ամենն իմ հետևից իջեցրին կղզի, ու մենք դրանք տարանք թագավորին նվեր։ Ես թագավորին բացատրեցի, որ դա այն նավն է, որով ես ճանապարհորդում էի, և պատմեցի, թե ոնց եկան ու ինձ հասան իմ ապրանքները լրիվ ու անվնաս, և որ այդ նվերը դրանց միջից է վերցրած։ Ու թագավորը ծայրաստիճան զարմացավ ասացիս վրա, և նրա համար պարզ դարձավ, որ այն, ինչ ասում էի, ճիշտ է։ Ու թագավորն ինձ սիրեց ուժգին սիրով ու մեծ հարգանք մատուցեց, և իմ նվերի փոխարեն շատ բաներ նվիրեց ինձ։ Հետո ես ծախեցի իմ հակերն ու այն ապրանքները, որ ինձ մոտ կային, ու մեծ օգուտ ստացա դրանից։ Ես այդ քաղաքում շատ ապրանք, իրեր ու պաշար գնեցի, ու երբ նավի մեջ եղած վաճառականները ցանկացան ճամփա ընկնել ու գնալ, ես ունեցած չունեցածս բարձեցի նավ ու մտնելով թագավորի ապարանքը, շնորհակալություն հայտնեցի նրան սիրալիրության ու լավության համար և խնդրեցի, որ թույլ տա մեկնել իմ երկիրը հարազատներիս մոտ։ Ու թագավորը հրաժեշտ տվեց ինձ և մեկնելու պահին այդ քաղաքի ունեցածից շատ ու շատ բարիք նվիրեց ինձ, ու ես մնաս բարով արեցի ու մտան նավ, ու մենք ճամփա ընկանք մեծազոր Ալլահի ողորմածությամբ։ Ու երջանկությունը մեզ ծառա էր դարձել, և օգնում էր մեզ ճակատագիրը, ու մենք գնում էինք գիշեր ու զոր, մինչև որ բարեհաջող հասանք Բասրա քաղաքը։ Եվ մենք ապ իջանք ու մտանք քաղաք, և մի կարճ ժամանակ մնացինք այնտեղ, և ուրախանում էի ես փրկվելուս ու իմ երկիրը վերադառնալուս համար։ Դրանից հետո ճանապարհվեցի Բաղդադ քաղաքը, խաղաղության օթևանը, իսկ ինձ հետ շատ հակեր, իրեր ու ապրանքներ կային, որ մեծ գին ունեին, ու ես եկա հասա իմ թաղը և մտատունս, և եկան հավաքվեցին բոլոր հարազատներս և ընկերներս և բարեկամներս, ու հետո ես ինձ համար ծառաներ առա, սպասավորներ ու գերիներ, ստրկուհիներ ու ստրուկներ, ու տեսա, որ դրանք բազմաթիվ են, և գնեցի տներ, հողեր ու կալվածքներ ավելի շատ, քան առաջ ունեի, և սկսեցի առաջվանից ավելի մեծ ջանասիրությամբ մտերմություն անել բարեկամներիս հետ և բարեկամություն ընկերներիս հետ, ու մոռացա այն բոլորը, ինչ կրել էի, և հոգնածությունս, և օտարության մեջ մնալս, և չարչարանքներս, և ճանապարհի սարսափները։
ու ես զվարճանում էի հաճույքների և ուրախությունների մեջ, և հրաշալի ուտելիքներ էի վայելում և թանկարժեք խմիչքներ ու շարունակում էի ապրել այդպես. Ահա այն ամենը ինչ պատահեց ինձ առաջին ճանապարհորդության ժամանակ. Իսկ թե կամենա մեծազոր Ալլահը, վաղը ես ձեզ կպատմեմ 7 ճանապարհորդություններիցս երկրորդի պատմությունը։ Հետո Սինդբադ ծովագնացը, Սինդբադ ցամաքայինին թույլ տվեց ընտրել իր տանը և հրամայեց տալ նրան 100 մսխալ ոսկի ու ասաց նրան. «Դու այսօր մեզ ուրախացրիր»։ Եվ բեռնակիրը շնորհակալ եղավ ու վերցրեց այն, ինչ տանտերը նվիրեց իրեն, և գնաց իր ճամփով, մտածելով, որ ծայրաստիճան զարմանալով, թե ինչեր ասես չեն պատահում մարդկանց։ Այդ գիշեր նա քնեց իր տանը, իսկ երբ առավոտը բացվեց, գնաց Սինդբադ ծովագնացի մոտ ու մտավ նրա կացարանը։ Եվ տանտերն ասաց. «Բարով եկար»։ Եվ հարգանք մատուցեց նրան ու նստեցրեց իր կողքին։ Իսկ երբ նրա մյուս բարեկամները եկան, նա ուտելիքներ ու խմիչքներ դրեց նրանց առջև ու խնդրեց, որ ճաշակեն։ Եվ ժամանակը նրանց համար անամպ էր, և նրանց համակել է ցնծությունը։ Եվ Սինդբադ ծովագնացն սկսեց խոսել ու ասաց.